Ողջույն հարգելի ռադիո լսողներ, ես Լուսինե Մուրադյան եմ եւ ձեզ հետ միասին պատրաստվում եմ բացահայտել հերթական հաջողության նոտան, փորձելու ենք միասին տեղափոխվել յուրատեսակ մի աշխարհ, որովհետեւ նրանց աշխարհը կտրուկ տարբերվում է սովորական աշխարից, այնտեղ կան հերոսներ, այնտեղ կան կերպարներ, այնտեղ կան լավ հրաշալի բեմադրություններ եւ այնտեղ կա ինչ-որ չափ նաեւ հուզմունք ու լարվածություն։ Ես այսօր զրուցելու եմ Հայաստանի վաստակավոր արտիստ օպերային երգիչ Գևորգ Հակոբյանի հետ։ Ողջույն Գևորգ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, ես գիտեմ, որ ընդամենը մեկ օր առաջ եք վերադարձել Հայաստան և բացարձակ որևէ նեղություն չկար, որ դուք պիտի մեկ օր անց գայեք ուղիղ եթեր, պատրաստակամ էիք, դրա համար շնորհակալ եմ ձեզ։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, ասեմ, որ այսօր երեկոյան նույնիսկ ներկայացում պետք է երկեմ, մեկ օր չի, երկու օր այլ ավելի։ Ներկայացում երեկոյան պիտի լինի։ Այսօր երեկոյան Անուշ օպերան է եւ ես հանդես եմ գալու Մոսիի դերերով, որը նշեմ, որ իմ առաջին դերն է եղել մեր օպերային թատրոնում 23 տարեկանում։ Այո։ Եվ ես որքան գիտեմ, հայ օպերային արվեստի պատմության մեջ դրամատիկ բարիտոնի առանցքային դերերի ամենաերիտասարդ կատարողն եք դուք եւ 3 դերերք նույնիսկ կարող ենք հավելել՝ Մոսի 23 տարեկանում, Դավիթ Բեկ 25 տարեկանում եւ Արշակ II 26 տարեկանում։ Այո։ Բավականին խոստումնալից այսպես մտակ օպերային աշխարհ եւ միանգամից լսելի դարձրեցիք ձեր անուն ազգանունը, ես հիշում եմ, որ ասում էին Գևորգն է Հակոբյան, եւ եթե ժամանակին այն մարդիկ, որոնք հետաքրքրված չէին օպերային արվեստով, նույնիսկ չէին ճանաչում օպերային արտիստներին, ապա ձեր դեպքում դուք կարողացաք նաեւ այդ մասաներին ճանաչելի դարձնել եւ ինչու ոչ ձեր անունով բերել օպերային թատրոն։ Հաճախ ասում են, դժվար է օպերան ընկալել, ամեն մեկը չի կարող, համամիտ եք այդ մտքի հետ։ Համամիտ եմ, այո, կա նման բան, բայց ինչ որ չափով այո, լսել եմ տենց բաներ, որ հետո սկսեցին իմ համար գալ օպերային թատրոն։ Այն ժամանակ հիշում եմ, երբ Գեղամ Գրիգորյան ինձ վստահեց Մոսիի դերերքը, շատ թերթեր գրեցին, որ այն դերերքը, որը կատարել են մեր այս մեծ երգիչները, այսօր վստահվում է մի ուսանողի, որը դեռ կոնսերվատորիան չի ավարտել եւ այլն, ու սկսեցին քարկոծել, որ Գեղամ Գրիգորյանը այդ դերը ինձ է վստահել, դա դրամատիկ բարիտոնի դեր է, որ երիտասարդ դեռ այդ տարիքի սկսնակ անփորձ երգիչ իրավունք չունի նման դեր կատարել, նման ճանաչված եւ հայտնի օպերայի ինչպիսին Անուշն է, բայց ներկայացումից հետո ես այդ բոլոր թերթերը ունեմ, ներկայացումից հետո նույն թերթերը գրեցին, որ օպերայի լուսավոր կետը այսպես։ Բայց տեսեք, համերգային օպերային պրեմիերայից առաջ ձեզ տրավմայի են ենթարկել, փաստացի։ Այս դա չեմ զգացել։ Չեք զգացել։ Ես տրավմայի մի հոգի կարար ենթարկել այդ Գեղամ Գրիգորյանն էր այն ժամանակ, իսկ ինքը ինձ ասում էր, որ դու կարող ես, որովհետև ահ սկսեմ այնտեղից, որ երբ նոր էր սկսվել փորձերը ներկայացման, մենք 7 Մոսիի դերակատարներ էինք։ Եվ առաջին օրը երաժշտական փորձի, երբ բոլորը երգում էին, Գեղամ Գրիգորյանը լսեց բոլորին Կարեն Դուրգարյանի հետ, ով ներկայացումը բարող դիրիժորներ եւ օպերային թատրոնի գլխավոր դիրիժորը, եւ ես ամենա երիտասարդն էի, վերջում ասեց Մոյսկան ուրա, Մոյսկան Մոսին չէ, Մոյսկան, եւ ես ասում եմ, մենակ ինձ չկանչեն, ես ոնց եմ երգելու ու ոնց պիտի լինի, ու ձեզ կանչեցին, ու կանչեցին, երբ որ ես երգեցի, ասեց դու ում ես լսել, որ սովորել ես այս դերը, ասեցի ոչ մեկի, ասեց իրականում, ասեցի այո, իրականում ոչ ոքի չեմ լսել, ես չեմ էլ կարողացել հայթայթել այդ CD-ին կամ այն զայնասկավառակը, չգիտեմ ինչ որ կար, որ լսե ինչ կատարումներ կան, ես ուղղակի սովորել եմ եւ իմ պատկերացմամբ, ասեց ուրեմն դա է պատճառը, որ դու անում ես մի բան, որը մինչեւ օրս չեն արել, ու դու պիտի երգես, այսուհետ որ կասեմ Մոսի, միայն դու կգաս։ Այդպես դա դարձավ իմ մեկ գնաբանությունը Մոսիի դերի, որը մինչ օրս երկում է։ Այցեքարտ, ինչ որ առումով կարող ենք համարել։ Մեր թատրոնում հանդիսատեսի համար, որը շատ է սիրում Անուշ օպերան և միշտ սիրելու է, քանի մեր երգն ու երաժշտությունը հնչում են մեր օպերային թատրոնում,
Ուրույն տեղնում ես, պես կարող ենք ասել, որտեղ կան հրաշալի հատվածներ, եւ նույնիսկ եթե օպերային թատրոնի սիրահար չես, միևնույն է հատվածները գիտես անկախ քեզնից, իսկ դա արդեն խոսում է մեծ-մեծ հաջողության մասին։ Տեսեք, մենք ասացիք, որ այո, նման բան կա, որ ամեն մեկը չէ, որ կարող է լսել օպերա, բայց մասնագետներն էլ վստահեցնում են, որ դեռ մանկուց երեխաներին պիտի նաեւ սովորեցնել դասական երաժշտություն, թեթև տարբերակներից, եւ հետեւաբար հետագայում կարող ենք ասել, եթե ամեն մեկս մեր պարտ կհամարենք, որ եւ մեր երեխաներին սկզբնական շրջանում տանք դասականն ու հիմքը, հետագայում արդեն այդ խնդիրը չի առաջանա, թե դժվար է ընկալելը կամ չգիտեմ, այլ աշխարհ է օպերան ու ամեն մեկի հասու չէ։ Կա նման բան, այո, բայց ես օրինակ արդեն բավականին հասուն տարիքում ընկերներ եմ ունեցել, ովքեր որ օպերային թատրոն են եկել առաջին անգամ, երբ եղել են 30 անց։ Ահա։ Եվ ներկայացումից հետո ինչ շնորհակալություն են հայտնում, ասում են, որ դեռ Աստվածտա երկար ապրենք, որ կարողանանք երկար վայելել այս արվեստը, որին անծանոթ ենք եղել, անտեղյակ ենք եղել։ Այսինքն չեն իմացել, մարդը չի կարող սիրել մի բան, ինչը չի ճանաչում։ Մարդը պետք է ճանաչի, հասկանա, եւ գիտեք ինչն է կարեւոր, նա մանավանդ այն օպերաների, չնայած հենց հայերեն օպերաների ժամանակ էլ, որ պատմությանը ծանոթացնել, որ իրանք իմանան ինչ է կատարվում, ինչի մասին այս ներկայացումը։ Ինչու էսպես արեց ես հերոսը։ Այո, ինչի ես ականատես եղա Գերմանիայում, երբ առաջին անգամ պետք է համերգային կատարմամբ հնչեր Անդրեշենիեն օպերան, Ջորդանոյ երաժշտագետ էին հրավիրել, ով ներկայացումից առաջ պատմում էր ամբողջ օպերայի պատմությունը, սկզբից հակիրճ և հետո ամեն ակտից առաջ պատմում էր, թե այդ ակտում ինչ է կատարվում, ինչը մեծ հետաքրքրություն առաջացրեց հանդիսատեսի մոտ, և շատ հաջողված էր այդ մեր համերգային կատարումը, որից հետո նրանք արեցին արդեն ներկայացումը։ Պատրաստում են, հա, այսպես հանդիսատեսին։ Ասեմ նաև, որ մենք չունենք էկրաններ, ինչը շատ կարևոր է այսօր աշխարհում, նոր թատրոնները ունեն LED-երի մասին եք խոսում։ Ոչ, LED էկրանների չէ, այն էկրանների, որտեղ գրված է բառացի ինչի մասին են երգում։ Այսինքն, եթե լինում է օպերային, իտալական օպերա, հայերեն տառերով, հիմա հանդիսատեսի համար։ Հանդիսատեսի համար բեմի վերևում մեծ էկրան ունենք, եւ հանդիսատեսի համար ես մոտ 10 տարի այդ մասին բղավում էի, որ դա շատ կարևոր է, որովհետև մարդիկ իհարկե, այո, երաժշտություն ինքը համամարտկային է, շատ գեղեցիկ է, ստեղծված է հանճարեղ կոմպոզիտորի կողմից, բայց այլ բան է, երբ մարդը բառացի հասկանում է այդ պահին ինչ է կատարվում, միայն այդ ժամանակ կարող են հուզվել, լաց լինել, մի էմոցիա տանել, որովհետև այդ հանճարեղ երաժշտության հետ նաև բովանդակությունը պետք է հասկանան։ Եվ Կոստանտին Օրբելյանի օրոք այդ էկրանը ձեռք բերեցինք և ունենք մինչ օրս, օգտագործում ենք, ինչը շատ կարևոր եմ համարում։ Իսկ նոր օպերային թատրոնները, որոնցից շատերում ես հանդես եմ գալիս աշխարհի, կամ այն թատրոնները, որոնք որ նորացրել են իրենց դահլիճի կահավորանքը, աթորի դիմացի աթորին կա էկրան, փոքրիկ էկրան, եւ իրենք ունեն հնարավորություն, քանի որ Եվրոպայում շատ լեզուներով են խոսում, ֆրանսերեն, գերմաներեն, ընտրեն իրենց նախընտրելի լեզու, եւ այդպես հասկանալ ինչի մասին է։ Մոսկվայում, երբ գերմանական ներկայացում էի դիտում, գերմանացիների բեմադրած ներկայացումն էի դիտում, սկզբից լարվել էի, որ բան չեմ հասկանա, մեդիան էր կողքից էկրաններով, ձեր ասած, գնում էր թարգմանությունը, առաջին 20 րոպեն թարգմանությանը շատ արագ հետևում էի, որ հասնեմ բովանդակությանը, հետո կեսից հասկացավ, որ մեկու մեջ էլ կարող եմ նայել, եւ արդեն անկամայից դու մտնում ես այդ ներկայացման մեջ, բովանդակության մեջ, ու նույնիսկ գերմաներենը քեզ հասանելի է դառնում։ Հայաստանի իրականության մեջ այնպես չի, որ օպերային երգչի մասնագիտությունը համարվում է թոփ տասնյակի նորաձև մասնագիտությունների շարքում։ Զուտ նկատի ունեմ առօրյական առումով։ Ինչպես ստացվեց, որ դուք որոշեցիք, որ պիտի դառնաք օպերային երգիչ և չընտրեցիք, ասենք, ուրիշ մասնագիտություն, օրինակ տնտեսագետի մասնագիտություն։ Ինտերեսի սկզբանե այս մասին շատ եմ խոսել,
պարապում է եւ որոշել է, որ պետք է իրավաբան դառնամ եւ ընդունում եմ համալսարան իրավաբանական եւ հետո որոշեցի, հասկացա մի օր, որ եթե իրավաբան ուրեմն կամ պետք է դատավոր դառնամ կամ դատախազ, հա, ինչպես ամբիցիաներ եք ունեցել։ Ես միշտ մեծ եմ երազել, երևի դա էր պատճառը, որ այն ժամանակ, երբ որ ես էի սովորում, չկար տեսլական, որ հնարավոր է Հայաստանից լինելով գնալ աշխարհում երկրի վրա, այն ժամանակ բայց ես երազանքս այնքան մեծ էր, որ իմ մեջ նաև արդեն իրականացված էր դա։ Սա ինչ-որ մի կարևոր բանի մասին եմ ասում, եւ նաեւ ինչ-որ տեղ գախնիկ է, բայց երիտասարդներին պետք կգա։ Ես այդ միտքը մատերիայի էի վերածել արդեն, երկրորդ տարբերակ չէր կարող լինել։ Եվ իմ առջև այն ժամանակ կային Գեղամ Գրիգորյանը, Բարսեղ Թումանյանը, Հասմիկ Պապյանը, երկիչներ, ովքեր որ հայ էին, Հայաստանից էին, բայց արդեն կարողացել էին դրսում աշխարհի լավագույն երկիչների անունների կողքին գերտել իրենց անունը եւս, եւ այդպես վստահ էի, որ ինձ մոտ էլ պետք է այդպես լինի, այն որ սկսել եմ, ուրեմն։ Բայց ո՞նց սկսեցիք, ինչու սկսեցիք օպերան, ինչու։ Դե հետո որ տեսա, որ որոշեցի, որ իրավաբանությունը չի ստացվի, որովհետեւ ես ոչ մեկի վատ բան չեմ անի, մի օր եկա տուն, ասեցի, չէ, ես իմը չի։ Քանի որ մեծամորից եմ, ծնողներս ասեցին, ուրեմն պոլիտեխնիկ ընդունվի ատոմականում կամ համալսարանում։ Ասեցի, չէ, ես չեմ կարա գործի գնամ, առավոտ երեկոյան տուն գամ։ Բայց ինչ պիտի անես, ասես ցանկացած բան, բայց ոչ այդ։ Իսկ տատիկս մեր տանն էր, մեզ հետ էր ապրում, ինքն էլ գյումրեցի էր։ Ահա, սկսենք այդտեղից։ Ասեց, երաժիշտ կդառնաս, այդ ինչի համար, որովհետև քույրս գնում էր երաժշտական դպրոց, եւ իր համար մենք տանը դաշնամուր ունենք, իր համար էինք գնել, բայց ինքը չէր նվագում։ Ու դուք էիք նվագում։ Ես էի նվագում, հա, այդ պահին բոլորը խառնված իրար խոսում են, բա ինչ պիտի դառնաս, ինչ պիտի լինի, ես որպեսզի այդ ամեն ինչ չլսեմ, սլուխով նվագում էի, բացեցի, սկսեցի ինչ-որ բան նվագել, տատիկս այդտեղ էվրիկա միտքը եկավ, իսկ երաժիշտ կդառնաս, այդտեղ հայրս ճղայնացավ, որովհետև ես մինչ այդ արդեն ընդունվել էի երաժշտական դպրոց ու երկու դաս էի գնացել Թավջութակի, որովհետև չէի պատկերացնում Թավջութակով մեծամորում ոնց եմ գնալու քաղաքային միջազգայինը Թավջութակի գամ, ու այդպես չէի գնացել երաժշտական դպրոց։ Ես էլ ասեցի, դե լավ, դե կսովորեմ էլի նոտաները, ինչ ա եղել, դե առանց հասկանալու, որ դա շատ դժվար ու բարդ բան է, մարդիկ 7 տարի երաժշտական դպրոց են սովորում, հետո 4 տարի ուսումնարան, բայց ես օրը առանց շափազանցնելու 12-ից 14 ժամ պարապել եմ, եւ իմ ուժերով ընդունվել եմ կոնսերվատորիա անվճար։ Հենց վոկալի բաժին։ Հենց վոկալի բաժին, այո։ Ինչը գերեց ձեզ, որ գնացիք վոկալի բաժին։ Ես սկզբից ասացին, ձեր ձայնը լավն է, որովհետև հրաշք ձայն ունեք։ Ես սկզբից որոշել էի դա ընդունվել ժողովրդական երգի բաժին։ Հետո ինձ լսեցին Արտաս Ոսկանյանը, հետո Ռուբեն Մաթևոսյանը, Հովանես Բադալյանը։ Ու ասացին, գնա։ Ասացին, որ տղա ջան, դու պետք է մեծ ձայն ունես, գեղեցիկ, մենք քեզ տեսնում ենք Սարոյի կամ Մոսի դերում, այդպես օպերային երգիչ որպես, բայց ես ինձ չէի պատկերացնում օպերային երգիչ, որովհետև ես չգիտեի, չէի ճանաչում օպերային արվեստը։ Ու մի օր իմ ընկերը Արտակը Սողոմոնյան, ով մեծամորից էր եւ սովորում էր կոնսերվատորիայում, բայց դասական բաժնում, ինձ ասաց, կգաս գնանք մի հատ իմ դասախոսի մոտ, մի հատ ես երգեմ, մի հատ արիա լսի։ Ասացի, հա, պարապեմ, արի գնանք։ Ու ինքը երգեց Պայացներ օպերայից Կանյոյի արիան, ու ես խելակ արվել, ասում եմ, մարդ ոնց կարաս ինձ ձայն հանի, ես իշ գեղեցիկ երաժշտություն ա եւ այլն։ Ասեցի, Արտակ, հետո որ երգեց եկավ, նստեց, ասեցի, հա, դասախոսիդ կասես ինձ լսի։ Բայց այդ պահին իմ մտքում եկավ այդ էվրիկան, որ ես ձայնս մշակեմ դասական բաժնում, հետո այդ դասական մշակված ձայնով կգնամ ժողովրդական կերգեմ, ու ես մի նոր բան կլինեմ այդտեղ, հա։ Ասեց, իհարկե, ասեց մայստրո, իսկ մայստրոն Սերգեյ Դանելյան, ժողովրդական արտիստ, պրոֆեսոր, ով նաև ի դեպ Գեղամ Գրիգորյանի եւ շատ ու շատ երգիչների այսօր աշխարհում հանդես եկող դասախոսն է, ասեց, կլսեք մի հատ իմ ընկերոջը, լսեց, ասեց, դու պիտի թողես այդ ամեն ինչի, իմ ուսանողը պիտի լինես, ու դու անպայման կդառնաս մեծ երգիչ օպերային։ Ասեց, ես մարդ երևի շատ ծեր ա, շատ մեծ ա,
Ասեց, վաղ հայրիկիդ հետ կգաս, ես հաջորդ թուրը հայրիկիս հետ եկա, ասեց, ձեր տղան եթե չդառնա համաշխարհային երգիչ, այնինչ իմ անունով է գրված կտամ ձեզ, եթե չեք հավատում ինձ, իսկ եթե դառնա, այնինչ ձեր անունով է գրված կտակ ինձ, ինքը ձեզ կառնի, հետո, հայրս ասեց, ես ձեր խոսքին վստահում եմ, այսօրվանից ինքը ձեր ուսանողնա, ձեր տղանա ու թող մնա այս դասարանում, ու այդպես ես թողեցի արդեն ժողովրդականի միտքը, ավելի շուտ չթողեցի, ուղղակի ձայնս էի ուզում մշակել, բայց հետո անկախ ձեզնից կլանեց օպերան, հետո սկսեցի արդեն երգել արիաներ եւ այլն, հասկացա, որ ես էլ չեմ կարող այստեղից ուրիշ տեղ գնալ, ես ինչ որ այդպես այդ երկրային ուժին ստարավ այնտեղ, որտեղի համար երևի թե ես ծնվել էի։ Այսինքն այդ նախախնամություններին հավատում եք դուք։ Ես հավատում եմ մի բանի, որ ես գիտեի, որ մի բանով պիտի զբաղվեմ, որ այն ինչ որ իմ ներսում կատարվում է, այն էմոցիաները, որ ես ամեն ինչ ուրիշ գույնով եմ տեսնում այս կյանքում, քանց նրանք, ում հետ որ ես մեծանում եմ նույն բակում, մի օր պիտի հնարավորություն ունենամ այդ գույները արտահայտելու։ Որ գույները չկային այդ ձեր գունապնակի մեջ։ Բոլոր գույները կային ու շատ մուք էին։ Վառ էին թե մուք էին։ Շատ վառ էին։ Վառ էին։ Շատ։ Նկատի ունեի մոխրագույն, դարչնագույն, դրանք ինձ թվում է ավելի հետին պլանում էին։ Հա, ես ուրիշ ձև էի տեսնում ծառերի ծաղկելը, թիթեռների, չգիտեմ, թռչունները կամ փողոցում սատկած շունը եւ այլն։ Մի քիչ ուրիշ ձև էի տեսնում եւ անցալում եւ ինձ թվում էր, որ մի տարբերակ պիտի լինի իմ կյանքում, որ կարողանամ այս էմոցիաները ինչ որ իմ մեջ կա դուրս հանեմ, եւ դրանով մարդկանց մեջ էլ եթե հնարավորություն ունենամ, փոխեմ ինչ որ մի բան։ Հիմա էլ են ձեր ընկալումներն այդպիսին։ Մի քիչ սառել են, բայց հիմա վարպետությունս է ավելացել, եւ որ գալիս են ինձ լսել, ուրեմն նշանակում է ինչ որ էմոցիա տալիս են, որ պիտի, որովհետեւ հանդիսատեսը պիտի ինչ որ քեզ լսելիս, տեսնելիս մի բան պիտի հետը տուն տանի, որ առօրյա կյանքում չի ապրում, եթե հաջողվեց, ինքը հետո հետ կգա, որ այդ էմոցիան նորից ապրի։ Դե հա, առանց դրա հնարավոր չի, կարող ենք ասել, որ մի տեսակ կախվածություն է առաջացնում որակյալ երաժշտությունը, որովհետև երաժշտությունը բուժիչ հատկություն ունի, վերջո, և հաճախ մենք չենք էլ զգում, բայց կարող է հոգեբանի փոխարինել ճիշտ երաժշտությունը, և իզուր չեմ, որ ասում են կա երաժշտաթերապիաներ, այս դեպքում ձեր դեպքում երաժշտաթերապիան միշտ ձեզ հետ է, այդպես կարող ենք ասել, դժվարությունների առջև երբ կանգնում եք և պիտի ծանր որոշումներ կայացնեք, էլի երաժշտությունն է գալիս օգնության, թե օպերային կերպարները, որոնց դուք կերտել եք։ Դժվարությունների փորձ է գալիս օգնության։ Հա, պրակտիկ է ավելի։ Ես մի տեսակ գնացի ռոմանտիկ դաշտ։ Հա, փորձս է գալիս, դե իհարկե նաև են պատմությունները օպերային և ընդհանրապես համամարդկային, որոնց ծանոթ ես և գիտես, հետո ընկերներիս հետ շփումն է ինձ նաև շատ հարցերի լուծում տալիս, որովհետև ես նկատել եմ, որ օրինակ իմ արտերկրյա ընկերները, արտասահմանցի կոլեգաները ունեն հոգեբաններ, որոնց հետ հանդիպում են, շփվում են եւ այլն, որովհետեւ մասնագիտության բերումով մենք շատ-շատ ենք երկար մնում միայնակ տարվա ընթացքում, պայմանագրից պայմանագիր, քաղաքից քաղաք, պետությունից պետություն, եւ այդ միայնությունը ծանր նստում էր համար, ու երբ որ վերադառում եմ ընկերներիս հետ, հավաքվում ենք, խոսում ենք, այդ հոգեբանի կարիք էլ չի լինում, տեղը լցնում եք այդ դատարկությունը։ Սիրում եք ներկայացումից առաջ դիմահարդարման սենյակում մենակ մնալ ինքներդ ձեզ հետ հայելու առաջ։ Հա, ընդհանրապես դա էստեղ այդպես չի, որովհետև մեր դիմարդարման սենյակները այդքան էլ շատ չեն, հիմա այսօր Անուշ օպերան է, ես մի սենյակում լինելու ենք ես և Սարոն միասին։ Լավ եք, չէ, հաշտեք իրար հետ։ Չէ, բոլորս հաշտ ենք, հա, առաջինը ես ինքս իմ հետ եմ շատ հաշտ։ Եկել եք այդ դրան, թե միշտ եք հաշտ եղել։ Շատ վաղուց, հասկացա, որ առաջի բանը կյանքում խաղաղությունն է, ներքին դեր խաղաղությունը, հետո հասկացա, որ որպեսի խաղաղություն լինի, ինքդ քո մեջ պիտի քեզ հետ խաղաղվես։ Այսինքն դուք ընդհանուր հայտարարի եք գալիս ինքներդ ձեզ հետ, հանցակիցներ եք։ Շատ հարցերում չէ, օրինակ ես ինքս ինձ հետ կոմպրոմիսի չեմ գալիս այն հարցի շուրջ, որ ես կարող եմ այսպես անել, բայց այսպես էլ կարող եմ անել, ոչ, ես պիտի ուրեմն այնպես անեմ։ Այսինքն դժվար ճանապարհները ձեզ չեն վախեցնում։
Արդեն անցած են ինձ թվում է։ Դեռ շատերը կամ պիտի անցնեն, բայց չեմ վախենում, չէ։ Գիտեք, հանդիսատեսը գալիս է, ծափահարում է, տեսնում է հրաշք երգիչների, որոնք փայլուն ելույթ են ունենում, անզուգական կատարումներ, ձայնի վարպետություն, հա, որովհետև պիանոներ են եւ բարձր նոտաներ են հրաշալի, հա, այսպես տեսնում են կատարելության մոտ երաժշտություն, վայելում են, ծափեն տալիս, բրավո են գոռում, գնում են տուն։ Բայց չէ՞ որ այդ փայլուն ելույթի հետևում տարիների ու տքնաջան աշխատանքի արդյունքն է։ Իհարկե։ Ամենօրյա ամեն ժոպե, նույնիսկ բեմի վրա, որ մտածում ես, որ հանկարծ այնպես չլինի, որ էմոցիաներդ ավելի շատ լինեն, քան միտքդ է, խելքդ է, որտեղ որ տրվես էմոցիաներին, հաջորդ արյան կամ դու էդ արդեն չես կարող երգել։ Պետք է սառը մտքով ուժերը հավաքել, հա, այսինքն կարողություններդ բաշխել, ճիշտ բաշխել օպերային ամբողջ ներկայացման ընթացքին։ Սա էլ է տեխնիկա, թեպետ երաժշտություն, արվեստ, բայց հիմքում մաթեմատիկան է նորից։ Նույնիսկ շունչ վերցնելը, ոնց էդ օպերա մենք որ սովորում ենք, դա էլ մեր մաթեմատիկան։ Եթե սխալ երգես մի հատ 16-րդական, 8-րդական, դրսում 3 անգամ, եթե նույն սխալը անես, կարող են ուրիշ դերասանի կանչել արդեն, որտեղ դիրիժորը կարող է չհամաձայնվել նման բաների հետ։ Դրսի մասին անպայման ենք խոսելու, որովհետև ես այնքան ուրախությամբ եմ հետևում մեր արտիստներին, լինի բալետի արտիստ, օպերային երգիչ, իրենց հասած հաջողությունների մասին, որ այստեղ այդ հնարավորություններն այդքան չկան, բայց փառք Աստծո կան հնարավորություն արդեն արտիստի համար հայտնվել մեծ բեմերում, բայց քանի որ այսօր ձեր հաջողության նոտաներից ենք խոսում եւ լսելու ենք ձեր հաջողության նոտաները, հենց ձեր կատարումները, իդեպ կատարումները բոլորը մեկ ձայնասկավառակից են, այնքան հաճելի հուշեր արտնացրեց այս ձայնասկավառակը, հիմա այդքան ընդունված չէ ձայնասկավառակ ասել, հա, ասել, օ՜, CD ձայնասկավառակ, հիմա արդեն ամեն ինչ օնլայն է, հարթակներ կան, բայց արի ուտես, կա, այո, այդ ձայնասկավառակը, ուղղակի դա որպես նվեր։ Էսա դուք ստեղծել եք նվերի համար զուտ, հա, ձայնասկավառակը։ Առաջարկ եղել է Կոնստանտին Օրբելյանինը։ Ձայնագրությունը կատարվել է Կաունաս քաղաքում, Լիտվայի։ Կաունասի սիմֆոնիկ նվագախումբն է։ Ղեկավարում են Ջոն Ֆիշերը և Կոնստանտին Օրբելյանը։ Նույնիսկ։ Այո, այնտեղ 5 իտալական արիաներ են, 4 ռուսական և 3 հայկական։ Սիրո և թաղծի, հա, արիաներ։ Հա, վերնագիրը այդպես են որոշել, բայց ձայնասկավառակը լույս է տեսել Ամերիկայում, Դելոս ընկերության կողմից այս տարի հունվարին և արդեն կա վաճառքում օնլայն հարթակում։ Սա ուղղակի այդպես որպես ձևանմուշներ ինձ նվեր են ուղարկել, որ ես էլ նվիրեմ։ Ինչ հաճելի է, շնորհակալ եմ իդեպես գեղեցիկ նվերի համար, բայց մի տեսակ թախից նկատեցի վերնագրի մեջ, սեր և թախից արյաներ, օպերաները, թախից ամենուրը, թախից սպանություն, լաց, հա, դավաճանություն, խոսենք դրսի մասին, դրսի փորձառության մասին, որովհետև ես տեսնում եմ եւ հետեւում եմ բոլոր մեր օպերային արտիստների, բալետային արտիստների հաջողություններին, իսկապես ուրախանում եմ, որովհետեւ մասնագետները հատկապես նշում են, որ այստեղ շատ տարածք չկա, այսինքն մեկ օպերային թատրոն ունենք, մեկ ֆիլհարմոնիկ ունենք եւ այդ դրանով սահմանափակվում են երաժիշտները ու իսկ երաժշտին պետք են թևեր, պետք են տարբեր բեմեր, պետք է միջավայր, պետք է մրցակցություն, մրցակցություն անպայման, անպայման, որտեղ եթե դու միշտ երգես նույն գործընկերների հետ, լսես իրենց եւ այսինքն աճելու տեղ չի լինում, տեղ եւ ցանկություն արդեն չի լինում, դու գիտեք, որ դուք եք, եւ կարծում եմ դա է պատճառը եւ երկարամյա փորձը, օրինակ եվրոպական եւ համաշխարհային շատ օպերային թատրոններ չունեն սոլիստների կազմ, փոփոխվում է անդադար, անդադար, եւ դա հնարավորություն է տալիս իրենց հանդիսատեսին ամեն ներկայացման մեջ լսել այդ ներկայացմանը ավելի համապատասխան ձայների, ավելի նոր ձայներ, իրենց հարմար է այդպես աշխատելը, ֆինանսական օրինակ տեսակ։ Այո, ֆինանսականը դե այդպես շատ ավելի թանկ է, շատ ավելի թանկ է, որտեվ հարուստ թատրոնները ներկայացում անելուց ասում են մեզ այս
օպերայի մեջ պետք են այսօր աշխարհում երկող լավագույն դերակատարները։ Ու կապ չունի ինչ արժեն այդ դերակատարները, իրենք պետք է երգեն, մենք ունենք հովանավորություն, ունենք ֆինանս, պետք է անենք ամենալավը։ Եվ անում են ամենալավը, եւ անցած տարի ամռանը ես Մադրիդի թագավորական օպերային թատրոնում Տոսկա օպերային էի մասնակցում, որտեղ հրավիրել էին աշխարհի ամենա այսօրվա թոփ երգիչներին, Աննա Նետրեբկո, Յոհանս Կաուֆման, Կարլոս Ալվարես, 18 ներկայացումներ, Գևորգ Հակոբյան, այո, եւ 7-ը դրանցից բախտ ունեցա ես երգեմ, եւ մեր ներկայացումը այդ տարին, անցած տարի Մադրիդի թագավորական թատրոնն ճանաչվել էր աշխարհի լավագույն թատրոն, եւ այդ մեր ներկայացումն էլ ստացավ տարվա լավագույն ներկայացում մրցանակը, այնպես որ անում են այդպիսի որակի ներկայացումներ, շատ բարձր, ինչը նաեւ հնարավորություն է տալիս արտիստներին միշտ կատարելագործվել, միշտ իմանալ եւ հասկանալ, որ պետք է լինես լավագույնը, այո, լավագույն մարզավիճակում, իսկ դրա համար անմնացորդ նվիրում եւ ամենօրյա տեխնաժան աշխատանք է հարկավոր։ Մենք եթերից դուրս խոսեցինք այդ գաղտնիքի մասին, բայց դա իմ կարծիքն է, որ այդուհանդերձ հատկապես օպերային երգիչը պետք է ունենա իր յուրահատկությունը։ Դա կլինի ձայնային տվյալ, դա կլինի կատարողականության մեջ վարպետական հետաքրքիր փորձառություններ, որ ամեն մեկը չի կարող անել։ Արդյոք համամիտ եք այդ մտքի հետ, որ իհարկե, ինչպես նշեցի, ես հարցրել եմ, թե ինչն են ընտրում առաջինը, դե դպրոց, ձայն, կատարողական արվեստ, փորձառություն, այո, բայց առաջնային, ասում են, շտամպով ձայն, կնիքով ձայն ենք ման գալիս, որ ձայնը կնիք ունենա, այսինքն հասկանան, որ այդ մարդու ձայն է, որտեղ շատ ձայներ կան, իրանք շատ լավն են, շատ գեղեցիկ են, շատ պրոֆեսիոնալ են երգում, բայց այդ կնիքը չկա այդ ձայների վրա, այդպիսի ձայներ շատ կա, պետք է կնիքով ձայն լինի, որը տարբերվում է։ Դուք ասացիք, որ նպատակ էիք դրել եւ վերածել մատերիալ, դա հրաշալի հոգեբանական մեթոդ է, որը շատ լավ աշխատում է, եւ իմ հյուրերը բազմիցս դրա մասին խոսել են, իդեպ, որ մատերիալացնում ես եւ դրանք անպայման իրականություն են դառնում։ Կարող ենք ասել, որ այն երազանքները, որ մինչ այսօր դրել եք ձեր առջև, բոլորը կատարվել են։ Թե կարելի ասել, նույնիսկ այդտեղ շատ ավելի շատ կան, ավելի շատ քան սպասում եք։ Օպերային աշխարհում ընդունված է դրսում միջազգային հարթակում աշխատել մենեջեր, ասեմ, չգիտեմ, պրոդյուսեր, ասեմ, հա, այդ մարդկանց հետ, եւ մեծամասամբ նաեւ մեծ նշանակություն ու հաջողություն ունի երգիչը, երբ ճիշտ ագենտի հետ է սկսում աշխատանքը, այո, հաջողության մասն էլ կազում են մարդը, որը կվաճառի ձեր վարպետությունը, կոպիտ ասած, այսպես կարող ենք ասել։ Հեշտ է գտնել այդ ագենտին, որը կարողանա ձեզ համար ճանապարհ հարթել։ Թե ագենտներն են ձեզ գտնում, այս տարբերությունն էլ կա։ Երկու տարբերակն էլ կա, բայց իմ դեպքում երկուսն էլ այնպես եղա, որ իրանք ինձ գտան, որովհետև ես գնացել եմ միջազգային մրցույթի առաջի տարբերակում, եվ երբ որ նայեցի ժյուրիի կազմը, աշխարհարճակ երգիչներ, դիրիժորներ, եւ տեսա, որ մի մենեջեր կա, ու մոտ աշխատել է Պավարոտին, Մուցին եւ այլն, ու Ֆրենին, Գյաուրովը, ասացի, լավ էս մրցույթը, այդքան կարեւոր չի, կարեւորը, որ էս մարդը ինձ հավանի։ Հա, այդպես եք մտածել։ Հա, ասացի, կարեւոր չի, կհաղթեմ, թե չէ, մենակ էս մենեջերը ինձ հավանի եւ առաջարկ կստանամ իր կողմից աշխատել իր հետ։ Մրցույթում առաջի տեղ գրավեցի եւ առաջարկ ստացա հենց այդ պահին մրցանակաբաշխությանը, որ աշխատեմ իր հետ։ Սկսեցի աշխատել իր հետ եւ, այսինքն, իր թիմի ստեղծած ագենտստվայի, որի անունը Stage Door է, իտալական մեծ ագենտստվա է։ Իսկ հետո Երևանում ծանոթացա Մարկ Հիլդրուին, ով հրավիրվել էր Երևան, Կոնստանտին Օրբելյանի հրավերով էր եկել, եւ Սերգեյ Սմբատյանի, նա Արամ Խաչատրյանի միջազգային մրցույթի ժյուրի անդամ էր այդ տարի, իսկ Մարկ Հիլդրուն, Խվարաստովսկի,
Flemingi Eveli շատ ու շատ մեծ-մեծ երաժիշտների մենեջեր է, որ անգլիական է։ Եվ այդպես ծանոթացանք եւ մի արիա երգեցի ու ասեց, մենք այսօրվանից աշխատում ենք միասին, բայց մի պայմանով ես եմ քեզ ամբողջ աշխարհում ներկայացնում։ Ասեցի, stage tour-ի հետ եմ սկսել, խնդրում եմ այնպես լինի, որ եւ այդպես հիմա stage tour-ի հետ Իտալիայում եմ աշխատում եւ Mark Hildrui-ի հետ մնացած ամբողջ աշխարհում։ Մարդիկ միակենտ չեն կարողանում գտնել, դուք երկուսի հետ եք աշխատում։ 4-5 առաջարկներ լինում են, ես իրավունք ունեմ, ընդունեմ, եթե այդ ժամանակահատվածը ես ազատ եմ, կարող եմ ընդունել եւ այդպես համատեղել։ Դուք հետաքրքիր մի բան ասացիք, որ ձեր մասնագիտության բերումով շրջագայություններ, ճանապարհորդություններ եւ հաճախ եք մենակ մնում ինքներդ ձեզ հետ։ Ո՞նց եք լցնում այդ մենակությունը։ Դա ամենադժվար բանն է մեր մասնագիտության մեջ։ Շատ մտքեր են գալի, ինչի համար էս ամեն ինչը ուրենք գնում, որտեղ։ Հա, այս կարգի փիլիսոփայական զրույցներ եք ունենում ձեզ հետ։ Բաներ, որ ասում ես, լավ, մի կոմա պետք տնել էս ամեն ինչը, հետո էս որ չէ։ Ես ասենք երազել եմ, նավ էստեղից սկսեմ, առաջին պայմանագիրս ուրեմ այնքան վատ էի ինձ զգում 10-րդ օրը, որ արդեն կտակ էի գրում, ես կատակով ասեմ, ֆիզիկապես հա շատ վատ էի զգում, այսինքն հոգեբանորեն իմ վատը զգալ, ինձ բերել էր ֆիզիկական վատը զգալու արդեն, ու քանի որ բոլորս մի հյուրանոցում էինք մնում, իջանք ներքևում, այդպես հավաքվել են, ասեցի վատ է, մի հատ ինձ շտապ օգնություն կանչեք, հետո եկան, բան ասեցին, ոչ մի բան չկա, ամեն ինչ նորմալ է, ես էլ ջայլ տղա եմ, 26 տարեկան եմ, ինչքան այնպես 27 երևի, հետո դիրիժորը ասեց, ինչ ա եղել, ասեցի, չգիտեմ, ինչ որ վատ եմ զգում ինձ, բա ինչի համար, ասեցի, կարոտել եմ, ում, կին երեխա ունես, ասեցի, ոչ, ասեց, բա ում ես կարոտել, ասեցի, երկիրս, չգիտեմ, քաղաքը, ծնողներիս, ընկերներիս, չգիտեմ, ասեցի, շատ դժվար է, ասեց, բա որ սկսել էիր երգել ու երազում էիր օպերային երգիչ, չէ, ու օպերային երգեցողությամբ էիր զբաղում, ինչի մասին էիր երազում, ասեցի, որ դառնամ հա մեծ երգիչ, շրջագայեմ աշխարհի տարբեր բեմերով եւ երգեմ շատ տեղերում, ասեց, վայելի երազանքդ կատարվել է, ու այդպես հասկացա, որ երազանքը մի քիչ գին է պահանջում։ Գին ունի։ Իհարկե։ Այսինքն հիմա արդեն ես ամուսնացած եմ, երեխա ունեմ եւ տարվա մեծ մասը դրսում եմ լինում։ Եվ այդ գին, այդ կարոտն է, որ ես վճարում եմ։ Իսկ այդ ամեն օրը, որ ես ընտանիքիս հետ չեմ, երեխայիս հետ չեմ, այդ օրին կյանքից ա գնում, ես շատ լավ հասկանում եմ։ Բայց նայել է այն կյանքի ինչ-որտեղ չէ, մեծ մասամբ ենել է այն կյանքը։ Ձեր կյանքի սերերը։ Այո, այո։ Ինչ հետաքրքիր է։ Շատ հետաքրքիր է ու շատ դժվար։ Չէ, ընտրություն անելը կարծում եմ հնարավոր չէ, առանց որևէ մի տարբերակի ձեր կյանքը կիսատ կլինի։ Եվ այս դեպքում ուղղակի պետք է հարմարվել, հա։ Այո։ Բայց ժամանակակից տեխնոլոգիաները մի քիչ է հարցը լուծում են այդուհանդերձ, կարող ենք, չէ, այդպես ասել։ Ես նաև ինձ հետաքրքրում է եւս մեկ բան, դրսում անդադար ելույթներ ունենալը, մենք գիտենք նաև օպերային երգիչը որքան հզոր է երգեցողության մեջ, այդուհանդերձ փխրուն է, ճիշտ տեխնիկա չօգտագործեց, իրեն մի քիչ լավ չպահեց, մրսել, տարատեսակ բաներ, առողջ ապրելակերպով որոշակի բաներ կան, ճիշտ քուն, քնի չափաբաժին, եւ եթե դու դրանք չարաշահում, սկյանք տավ երաժշտական կյանքդ է կարճանում եւ ի վնաս քեզ է աշխատում։ Սա էլ է սահմանափակումներ տալիս կյանքում, դրան ո՞նց եք նայում։ Դե նայած պայմանագրի, օրինակ սովորաբար մենք ներկայացումից հետո ընկերներով հավաքվում ենք եւ գնում ենք միտեղ նշելու, ասենք թե կամ մի քանի հոգով, 2-3 հոգով, այդ գլխավոր դերակատարներով, կամ այդ ընթացքում, որ երգում ես մի ընկերոջ հետ, ում հետ արդեն երգել ես եւ ընկերություն եք արել մինչ այդ հանդիպումը, այդ երկուսով գնում ենք միտեղ հաց ենք ուտում, մի բաժակ գին ենք խմում կամ բան, իսկ լինում է ժամանակ, երբ դրա ժամանակն էլ չկան, ասենք պայմանագրեր, Անդադար, այո, վերջերս մի պայմանագիր էի ստորագրել Տուրինի օպերային թատրոնում, ես երկու գեներալնի փորձերն էլ հետը,
ես 14 օրում 12 ներկայացում եմ երկել։ Դա ծանր չի ֆիզիկական առումով երկիչի համար։ Է տենց այդպիսի բարդեր չկա, ծանր, ծանր շատ հետեր ասված, այո, շատ նուրբ։ Եվ ես ամբողջ օրը քնում էի, հանգստանում էի, ճիշտ սնվում էի, գնում էի ներկայացում, երկում էի, գալիս էի, չէի ուտում, որովհետև ուտելը գիշեր օրգանիզմը չի քնում և ձայնալարերը չեն հանգստանում։ Բայց սոված մնալ էլ չի կարելի։ Դե ներկայացումը վերջանում է ժամը 11-ի կողմերը կամ ավելի ուշ, փորձում էի շուտ քնել, առավոտյան կոմպենսացնում էի նախաճաշը։ Ահա այդ կարգի ծանր ներդրել եղել։ Հա, շատ դժվար էր և այսինքն հարմարվում ես իմանալով գրաֆիկդ, իսկ կան ներկայացումներ, պայմանագրեր, որտեղ ասենք 3-4 օր ազատ ես և ծովել եմ գնում, եթե ծովին մոտ քաղաք է, փորձում եմ հնարավորինս նաև հանգիստ անցկացնել, չնայած միշտ միտքդ հանգիստ չի, որովհետև դու մեծ պատասխանատվություն ունես։ Իսկ ինչպես եք փորձում ռելաքս տարբերակը, հա, ժամանցի տարբերակը ձեր ո՞ն է, հոբիներ ունեք, թե օպերային աշխարհը այնքան է կլանել ձեզ, որ դրան էլ ժամանակ չկա։ Հոբիների չէ, այդպես որ ասեմ, ժամանակ չունեմ, չէ, եթե տենց մի ընկեր կարողանում ես մի ընկեր գտնել հոգու, այնտեղ հետիտ երկողներից մեկը նորմալ մարդ է լինում։ Սկսում ես իր հետ շփվել, սկսում ես ընկերություն անել, միասին գնում եք, վաղ գնանք այսինչ տեղը հաց ուտենք, միս օր այսինչ տեղը, սենց մի հատ լավ տեղ եմ գտել, պետք է գնանք այդտեղ, այսինչ հյուրանոցի տանիքին է եւ այլն, լավ տեսարան կա։ Բայց ամեն մարդ ամեն ճամփորդությունից հարստացած հետ է գալիս։ Ձեր դեպքում էլ է այդպես, հարստացած հոգևոր աշակների մասին է խոսքը, նոր աշխարհներ բացահայտելով։ Հա, ես ամենաշատ բայց հարստանում եմ, երբ որ ինքնաթիռը արդեն իջնում է մեր Զվարթնոց օդանավակայան։ Ինչ հաճելի, հաճելի նախադասություններ շատ, հրաշքեր ուղղակի։ Եվ բնականաբար ես կուզեի նաև խոսեինք բեմական կուրիոզների մասին, առանց դրանց ուղղակի հնարավոր չի։ Շատ հաճախ այնքան նուրբ եք քողարկում այդ ամենը, որ հանդիսատեսը է կյանքում չի իմանա, որ բեմի վրա չարաճճություններ են տեղի ունենում կամ կուլիսներում ինչ-որ բան է տեղի ունեցել, բայց բեմում դա չի երևում։ Առաջինը, որ ձեր մտքում եկավ, պատմություն կպատմեք։ Այո, այդ շատ վառ եմ հիշում դա, որովհետև կարող էր վերջ լինել կարիերայի, կարիերան այդքանով ավարտվեր, այո։ Դե ինչպես նշեցիք, ես շատ երիտասարդ էի, երբ պետք է կատարեի արշակի դերերը, և փորձեր անում էինք, փորձերին մասնակցում էր Սուրենը, և որպես Տիրիթի դերակատար, և Գեղամ Գրիգորյան էր բեմադրում արշակ օպերան, և պետք է արշակը Տիրիթին սպաներ որպես դավաճան, հետո Տիրիթի մահացած ժամանակ, երբ որ Տիրիթը պարկած է, պետք է գար կանգներ կողքը ու ոտքը դներ փորին, և նայր բոլորին ու ցույց տար, որ ամեն դավաճանի սա է սպասվում։ Պրեմիերայի օրը եկա օպերային թատրոն, լարված, վախեցած, արշակը մեծ դեր, ոնց պիտի երգեմ, ասեցին Գեղամ Գրիգորյանը կանչում է քեզ, մտնեմ, տեսնեմ գրիմ է անում ինքը, ասեցի Միրանիշ, դուք եք երգելու, ասեց հա, այսօր միասին են երգելու, դուխով բան, սենց ես էլ ուրախացա, ոգևորվեցի, դե համել պատասխանատվությունս ավելի մեծացավ, բարձրացանք բեմ, ու դե տենց մտածում եմ, ես առաջի ակտը, երկրորդ ակտը դեռ պետք է երգեմ, հետո եկավ այն պահը, որ պետք է արշակը Տիրիթին սպանի, նետով, ուրեմ սպանեցի, Տիրիթը Գեղամ Գրիգորյանն է, հիմա բարձրացա ու հիշեցի, որ ոտքս պետք է դնեմ, հասկացա, որ ոնց պետք է դնեմ, անհնար է, հիմա կանգնած եմ, Գեղամ Միրանիչը պարկած է այսպես մեկ, իբր մահացած է, իբր մահացած է, այո, ու սենց արեց, արազիս, ոտը դիր վրես, հիմա, հիմա ես մտածում եմ, ու ժամանակը կարճ է, վարագույրը պետք է փակվի, պետք է ոտքը դնել հայացքով բոլորին, նայել նախարարներին, պարապետներին, այո, ժամանակը կարճ է, հիմա ես ոտքս չեմ դրել, ուղղակի այսպես պահել եմ օդում ու դողում եմ ամբողջ մարմնով, որտեվ մեկ ոտքի վրա այդքան լարված պրեմիերա, առաջնախաղ է, սենց լարված եմ և ոտքս սենց այս միս ոտքի վրա դողում եմ, և ինքը դա զգալով սենց արազիս ձիկ դիր, ձիկ, ու ես ոտքս ձիկ, դե իհարկե ոչ այդքան, հիմա բեմի վրա բոլոր ընկերներս, խաղանկերներս կանգնած ասում են, վեր տղե ջան, Գևը վաղվանից մեր հետ չի, օպերայում չի աշխատում։ Իսկ այսպիսի կուրիոզներ մեր խառնվածքին են նաև հատուկ, որ այսպիսի հումորն են, դրսում այդպիսի բաներ կա, թե ամեն ինչ հաշվարկած էսպես
Դրսում էլ է լինում, այո, դրսում էլ է լինում։ Բայց ավելի նուրբ տարբերակներ։ Այնտեղ գիտեք, չի կարելի, այստեղ էլ դե չի կարելի, բայց հա, հիմա այստեղ սենց մերն ամենք ենք հիմա, բայց այնտեղ կարող են դրան նայելու որպես ոչ պրոֆեսիոնալիզմ և այլն և… Այնտեղ չգրված օրենքներ կան, չէ՞, մի տեսակ, որոնք այս ավելի ռոբոտացնում են, չէ՞, անկեղծությունն ու անմիջականությունը չկա, ինչը կա հայրենիքում ու Հայաստանում։ Ես իդեպ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել մի բանի համար, որ ունենալով նման մեծ հնարավորություններ, տարբեր աշխարհներում մնալով և աշխատելով այնտեղ, այդու հանդերձ նախընտրում եք գնալ, ելույթներ ունենալ, բայց գալ ապրել այստեղ հայրենիքում։ Իմ ամենամեծ հնարավորությունը, որ ես ունեմ, դա նաև, որ ես հնարավորություն ունեմ աշխատել, դրսում, բայց ապրել հայրենիքումս։ Եվ ես չգնալ առավոտ գործի ու իրիկունը գալ տուն։ Դուք առաջինն եք եղել, որ այդ տարբերակն եք։ Այդ տարբերակով աշխատել է արտերկրում։ Երիտասարդ օպերային երգիչներին ինչ խորհուրդ կտաք, հիմա մեզ շատերը գուցե լսում են։ Նախ ասեմ, որ հրաշալի երիտասարդ երգիչներ ունենք այսօր, որովհետև նրանք մի ուրիշ ժամանակահատվածում սկսեցին սովորել կոնսերվատորիում, երբ արդեն ամեն ինչ բաց էր և հեշտ էր և կար այդ տեսլականը, որ կարող են արտերկրում կարիերա անել, ճանաչվել, շատերը սովորում են դրսում, շատերը արդեն սկսել են երգել։ Դե խորհուրդս, եթե անեն այն ինչ, որ իրենց հոգեհարազատ տեսքյանքում գտնեն իրենք իրենց մեջ, իրենց խաղաղությունը այս դժվար մասնագիտության մեջ, անեն այնպես, որ համ մասնագիտությունը չթողեն կայանանը մասնագիտության մեջ, համ էլ անձնական կյանքում երջանիկ լինեն, փորձեն, շատ դժվար է մեր մասնագիտության մեջ համատեղել այդ ամեն ինչ։ Շնորհակալ եմ ձեզ ձեր հաջողության նոտաներով կիսվելու համար և շնորհակալ եմ այս ձայնասկավառակի համար, սա իր ուրույն տեղն է զբաղեցնելու իմ ձայնասկավառակների մեծ, այսպես ասած, հավաքածուում և ուղղակի չի դրվելու, ես հաճախ եմ լսելու այս արյաները, իսկապես շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ, որ դժվարին, բայց շատ նուրբ ու գեղեցիկ աշխարհի հետ ծանոթացրեցիք մեր ռադիոլսողին և եկանք ընդհանուր մի երզրահանգման, որ ձեր դեպքում երազանքը գին ունի ու այդ գինը կարոտն է։ Մնացեք Անդրանի հետ և գնացեք ձեր երազանքների հետևից։